Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Արհեռուստաընկերության եթերում երկրապահ կամավորականների միության մեր հաղթանակը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Երասերունդ երկրապահական ընտանիքում իր ուրույն տեղն ունի պատանի երկրապահ կառույցը։ Զորավար Մանվել Գրիգորյանի հանձնարարությամբ տրվեց պատանի երկրապահների ճամբարային գործընթացի մեկնարկը։ Երասերին երկրապահ կամավորականների միությունը առանձնահատուկ ուշադրություն է դարձնում պատանի և երիտասարդ երկրապահների ռազմահայրենասիրական դասերակցությանը։ Սպարապետ Վազգեն Սարգսյանի պատգամն է. Հայ երեխան դպրոցից պետք է իմանա, թե ինքնով է, որտեղից է գալիս և ուր է գնում։ Մեր մատաղ սերունդը պիտի դաստիարակվի ազգային գաղափարներով, պիտի ստեղծվի ինչ-որ կազմակերպություն, ես չգիտեմ կազմակերպություն ինչպես կոչվի, բայց ինչ-որ օղակ, ինչ-որ կառույց պիտի ստեղծվի, որը որ պիտի դպրոցներում կարողանա իրականացնել գաղափարախոսություն։ Պատգամը կյանքի է կոչում սպարապետի իրավահաջորդ Զորավար Մանվել Գրիգորյանը։ Երկրապահների պատանեկան կառույցն ստեղծվել է դեռ 1997 թվականին, սակայն 2014 թվականի սեպտեմբերի 9-ից, երբ Եռակողմ հուշադիր ստորագրվեց երկրապահի, պաշտպանության, կրթության և գիտության նախարարությունների միջև աշխատանքներին նոր որակ հաղորդվեց։ Այսօր արդեն պատանի երկրապահ հայրենասիրական ակումբներ գործում են հանրապետության բոլոր դպրոցներում։ Երկրապահը գործակցության հուշագրերը ստորագրել նաև արտակարգ իրավիճակների, առողջապահության, աշխատանքի և սոցիալական հարցերի, սպորտի և երիտասարդության հարցերի, արդարադատության, սփյուռքի նախարարությունների, փաստաբանների պալատի, պետական կադաստրի կոմիտեի, անվտանգության միջազգային ակադեմիայի հետ։ Նշված կառույցների, նաև ռոստիկանության մասնագետների և հայ առաքելական Սուրբ Եկեղեցու սպասավորների մասնակցությամբ երկրապահը կազմակերպում է հրամանատարասերժանտական դասընթացներ, որոնց մասնակցող երեխաները շարային, կրակային պատրաստություն են անցնում, սովորում են կողմնորոշվել արտակարգ իրավիճակներում, ցուցաբերել առաջին բուժօգնություն, հաղորդակցվում են հայոց պատմությանը, հայ եկեղեցու պատմությանը։ Եվ յուրաքանչյուր դասընթաց վարում են տվյալ ոլորտի որակյալ մասնագետներ, ովքեր նույնպես կամավորական են։ Պատանիների հետ տարվող աշխատանքների կարևորագույն փուլերից են ուսումնամարզական վարժանքները ամառային ճամբարում։ Այստեղ երեխաները զուգորդում են հանգիստ ու դասընթացները։ Ի դեպ, 2015 թվականից արդեն Երասերուն երկրապահն ունի ճամբարային սեփական հիմնական տարածքը։ Գեղարքունիքի անտառային մի գեղատեսիլ վայրում։ Այդ ընթացքում ես սովորել եմ զինվորների օրակարգը, այդ իրենց ընդհանուր ստորաբաժանումները, սովորել եմ զենքի, ինքնաձիգի քան ոչ լրիվ քանդումն ու հավաքումը, և եկել եմ այստեղ, որպեսզի ծանոթանամ զինվորների դաշտային պայմաններում անցկացրած այդ իրանց օրերին, շատ հետաքրքիր է։ Ճամբարի ձեռքբերումը հնարավոր եղավ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի աջակցությամբ։ Նախագահը, ով նույնպես երկրապահ է, բոլոր հայրենասիրական ձեռնարկներում անուրանալի աջակցություն է ցուցաբերում երկրապահին։ Նախագահն ի դեպ 2015 թվականի ճամբարային սեզոնի փակմանը անձամբ եղավ այստեղ, տեղում ծանոթացավ կատարված աշխատանքների և պատանի երկրապահների յուրացրած գիտելիքներին։ Ողջույն ձեզ։ Ողջույն պարանականական։ Շնորհավորում եմ ձեզ ռազմամարզական հավաքները հաջողությամբ անցկացնելու կապակցությամբ։ Ուրա, ուրա, ուրա։ Պետարգո զորավար, հարգելի նախագահ, սիրելի հյուրեր և արչության արի և խիզած զինվորներ, ես իմ ընկերների և հանրապետության պատանի երկրապահների անունից շնորհակալություն եմ հայտնում ձեզ պատանիների օրը հագեցած դարձնելու և երեխաների օրը լիարժեք դարձնելու համար։ Մենք բոլորս գիտենք, որ մեր պապերը կարողացել են պաշտպանել մեր դիրը, մեր կրոնը, մեր հողը և հանձնել են մեզ։ Այն վետերանները, ովքեր պատերազմի դաշտում կորցրեցին իրենց ոտքը և ձեռքը, իրենց ընտանիքից հեռացան, ինչպես նաև դուք հարգելի նախագահ և հարգելի զորավար, դուք հեռացաք ձեր ընտանիքից և չմտածելով ձեր ճակատագրի մասին, շատ մեծ դժվարությունների միջով անցաք
ինչպես նաև շատ մեծ ցավ տեսակ։ Հենց այսօրվա համար, որպեսզի մենք կարողանանք ազատ կանգնենք մեր սուրբ հողի վրա։ Եվ դուք այժմ մեծ ուրախությամբ մեզ եք նայում, քանի որ պարտանում եք մեզանով։ Դուք ձեր սերն ու հարգանքը մեզ նվիրեցիք, որպեսզի մենք ձեր ժառանգորդները դառնանք։ Ճամբարն այս տարի ներկայանում է արդեն կատարելագործված տեսքով։ Տարածքը գազաֆիկացվել է, էլեկտրաֆիկացվել, նոր ընդարձակ ճաշարան է կառուցվել։ Տեղադրվել ու կահավորվել են տնակներ, սանկոյուղու, լոգարանների համար ևս առավել բարենպաստ պայմաններ են ստեղծվել։ 2016 թվականի ճամբարային սեզոնի բացման հանդիսավոր արարողությունը կազմակերպվեց հունիսի 1-ին, երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Պարոն Մկրտչյան, Երասերունդ երկրապան, ճամբարային ուսումնամարզական հավաքների բացման կապակցությամբ շարված է Պատանի երկրապահ ակումբի նախագահ Մայոր Հարությունյան։ Ողջույն ձեզ։ Ողջույն պարոն Մկրտչյան։ Երկրապահ կառավարական նախագահ Արցախի Զորավար Նավել Գրիգորյանից շնորհավորում եմ ձեզ ճամբարային գործընթացի սկսելու կապակցությամբ։ Ճամբարային սեզոնի բացման եւ երեխաների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ երկրապահ կամավորականների միության վարչության նախագահի շնորհավորական ուղեցը ընդարձեց վարչության փոխնախագահ Խաչիկ Մկրտչյանը։ Երեխաների դրապարանը մեզանից Շարունակաբար Պատանի միջազգականի հրամանատար սերժանտական դասընթացների կազմակերպում։ Երկրապահ Պատանի աշխատողները այլասական դասընթացներ ստանում, հրաշքարությամբ ասած երեխաների լավ մարդ դասընթացներ են դառնում, մարմնի հիարժեք քաղաքացի Պիտանի մարդ երկրի արդյունքը իրենց ընդառաջելու համար։ Այս արդյունքը զուգակցության այս տարի Երասերուն երկրապահ ճամբարում Պատանի երկրապահի ուսումնամարզական վարժանքների մատնան հանդիսավոր արարողությունը կազմակերպել է այս ուսումնասիրության մասին։ Շնորհավորում եմ բոլորիս ճամբարային սեզոնի բացման կապակցությամբ։ Ինչպես նախորդ տարիներին, այս անգամ էլ այստեղ պատանի հետապահները զուգորդել են ամառային հանգիստ և ուսումնամարզական վարժանքները։ Յուրաքանչյուր առարկա դասավանդումը նույնպես վստահված է տվյալ ոլորտի լավագույն մասնագետներին։ Այս արդյունքում մեր ծրագիրը աջակցում են հայարագրական և երեսուն դասավորները, մերնիկե կարուսները, պաշտպանության, կրթության և զուգության, արտակարգ իրավիճակների, առողջապահության, աշխատանքի սոցիալական արդյունքի, արդարադատության, սպորտի նախարարությունների,
Մարտի պոզիտիվ հոսպիտալության մարտաբանի մարտի մարտակետները ոչնչ ծառայական ոչնչ դասընթացներ ունեցել են բանալության դժվար։ Այս նրան բարձրացել կաստեն մարտիվի փոխադրումով Երևանի բարձրության ծառայության Ճամբարի բացման կապակցությամբ ողջույնի խոսքերով հանդես եկան երկրապահի 3 սերունդների եւ գործընկեր կառույցների ներկայացուցիչներ։ Ամենի ճանաչում ենք, որ մենք ոչ մի բանի չունենք։ Այս բարձր հասարակական շնորհակալություն Եվրոպական Վարչական Նախագահ Մարտակերտի Գեներալ Ստաբ Մամեդ Բուրգերանի, նրանց մեծ մասը զարմած։ Սա դժվար է, բյուրոկրատ է։ Մարդը երկու տարի ինչ մեկ այս բարձր նախագահությունը կատարում է շուրջ 2004 տարի Եվրոպաներ այդպես կարող են դատական հաստատել։ Բոլոր հարարականները ուսումնասիրեք, յուրացնեք
և տիրապետ ենք։ Ինչպես ասել է մեր պարապետ Վազգես Սարգսյանը, բանակը հայրենիքի սիրտն է, հարգացնող այն այսօր առողջ է։ Դուք բանակի մի մասնիկն եք, և ես հպարտանում եմ ձեզանով, և կեց եք։ Ապակայի Հիասկան գիմի նախարարության այս մարդնու հնարաճողանը ողջունում է ձեզ ունամարդական հավաքների, ժամարային հավաքների այս կապած, ինչպես նաև ողջունում է ձեզ երեխաների միջազգային նորվա պաշտպանության նորվա այս կապած։ Հաստական իրավիճակի նախարարություն մի պատրաստ է օրվա ամբողջ 24 ժամ ապահովելու ձեր անվտանգությունը, ձեր ճամբարային հավաքներ։ Սիրելի պատանիներ, շնորհավորում եմ ձեզ այսօրվա պատասխանությամբ։ Տեսնակի տոն է, տոն, որը համախմբել է մեզ բոլորից հավաքել եսպես։ Շնորհավորում եմ նաև միջազգային մանուկների պաշտպանության օրվա միջազգային օրվա կապակցությամբ։ Պիտի ասեմ, որ ուսումնական, ֆեդերալական ուսումնական գործունեությունը ծավալած երեխաների իմաստը ևս այսօր մեծ հանգստանալի ճամբարում։ Ճամբարային գործունեությունը մեր այստեղ մեր հանգիստ է, իսկ ուսումնամարզական հանգստյան յոթերյա օրեն պիտի անցկացնի, և հրաշալի ուշարժան օրեն պիտի անցկացնենք այսօր մեր ճամբարում։ Տարբերում եմ այս նախաձեռնությունը, ողջունում այս նախաձեռնությունը։ Ապրիլյան պատերազմի ժամանակ Արցախի հերոս գեներալ լեյտենանտ պարոն Սամվել Գրիգորյանի գլխավորությամբ մեր ազատամարտիկները եղան սահմանում։ Մարդը չէին, ոչ 5000 ազատամարտիկներ պաշտպանեցին մեր երկրի սահմանը, անարդյունքը։ Եղան մեր պատանի զինվորների, երիտասարդ զինվորների կողքին։ Ոգով և նրանց ոչով տոգորված վերադարձան։ Վերադարձան այսօր բանյած են ձեր կողքին, չնայած մի մասը մեր շարունակում է լինել Արցախում, կանգնեցին ձեր կողքին որդու շարունակելու։ Դուք այն կարևոր հերթափոխն եք, որ կանգնելու եք ֆորման իր երկրի սահմանների պաշտպանությանը, լինելու մեր գրաված ընկերների որդու շարունակողը։ Այսօր ինձ բոլորի պիտի ասեմ, որ մենք ընդդեմ խոսքի որդի անցած կազմակերպում ենք մեր պատանիների առօրյան, դարձյալ նրանց հայրենասիրությամբ։ Սիրելի պատանիներ, այսօր ձեր պապերը, մեծերը ու երկրապանները ձեզ առաջնակցեցին, ձեզ ներկա են, ձեզ օրերներ մաղթում են ձեզ ամենահաջողությունը։ Ամեն ինչ կատարվում է ձեր զորավար կողմից շատ ուրախությամբ ու շնորհքով։ Մեր նախաձեռնողներ որ մենք գնացինք Արցախ։ Գնացինք Արցախ, շուտ փորձը բերանից ծարտացին։ Հաղթանակացել եք այն նույն բանուկ ֆրանսիայից երեխաների պատմության օրվա կապակցությամբ, ճամբարի պատմության օրվա կապակցությամբ, հանդանեմ քաջ առատություն, հաջողություն ներքային, որ երազան զավացան մի։ Մեզ երացերին երկրապաններին էլ մեն հարցանակ եմ ցանկանում։ Սիրելի պատանի երկրապանները, շնորհավորում եմ ձեզ ճամբարի օրվա պատմության կապակցությամբ և երեխաների պաշտպանության օրվա կապակցությամբ, ցանկանալով ձեզ քաջ առողջություն, ուսման մեջ հաջողություն և կյանքում մեծ բարձունքների արձակի։ Ճամբարի բացման արարողության ժամանակ նոր մի ավանդույթի հիմքը նույնպես վերվեց։ Երկրապահի ղեկավարի հրամանով հստակ տարիքային ցենզեր են սահմանվել պատանի և երիտասարդ երկրապահների համար։ Ըստ այդմ, 16 տարին լրացած պատանի երկրապահներն արդեն համալրում են երկրապահի երիտասարդական կառույցի շարքերը։ Պատանի երկրապահի դպրոցն անցած և այսօր արդեն երիտասարդ երկրապահին ընդհամադրվածներից մի քանիսը իրենց վկայականներն ստացան հենց այս արարողության ժամանակ։
Ճամբարի բացման առիթով համերգային ծրագիր ներկայացրին Էրեբունու պատանի երկրապարկ կառույցի փողային և ժողովրդների նվագախմբերը։ Ճամբարականների առօրյան գերհագեցածը, պարապմունքներ, դասընթացներ տարբեր ուղություններով, շախմատ, սպորտային պարապմունքներ, դասախոսություններ, արտակարգ իրավիճակների, ոստիկանության մասնագետների համապատասխան դասընթացներ։ Ասում եք ինչ է դե կատարվում ձեր երկրորդ անելիքը որ դու կարող եք տվյալ դեպքին դրյալ պայի հոգնության եւ քրգարարների եւ բնակչությանը Հագեցած է նաեւ պատանի երկրապահների երեկոյան ծրագիրը մշակութային ծրագիր խարույկի շուրջ եւ Все чисто, но на всякий случай проверь. Сейчас проверю. Եթերաժամի ավարտին, ինչպես միշտ, պատանի երկրապահ կամավորականները ներկայացնում են փառք նահատակած շարքը։ Ժամանակը ծնում է իր հերոսներին։ Հիշենք այն հայորդիներին, ովքեր հերոսի մահով ընկան մարտի դաշտում։ Փառք ու պատիվ ձեզ, անմահ մարտիկներ։ Հիշենք բոլորին, անուն, առանուն։ Իրավական քաղաքից Աշոտ Ռաֆիկի Ղազարյանը մասնակցել է Նոյեմբերյանի, Իջևանի, Լաչինի, Քարվաճարի, Ֆիզուլիի մարտական գործողություններին։ Զոհվել է 1994 թվականին Մարտունու շրջանում ռազմաճակատից մարտական ընկերների աճումները դուրս բերելու ժամանակ։ Աշոտ Ղազարյանը հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Արիություն մեդալով։ Էջմիածնի Փարաքար գյուղից Գարեգին Լյովայի Խարատյանը մասնակցել է Հայաստանի Եվ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունների սահմանների պաշտպանության
ազատագրման համար մղվող մարտական գործողություններին։ Զոհվել է 1993 թվականին Լաչինի շրջանում, մարտական առաջադրանք կատարելիս։ Գարեգին Խարատյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Անի շրջանի Մալալիկ քաղաքից Սուրեն Կոլյայի ուռուցյանը մասնակցել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների պաշտպանության ազատագրման համար մղվող մարտերին։ Զոհվել է 1994 թվականին Մարտակերտի շրջանում, մարտական հանձնարարությունը կատարելիս։ Սուրեն Ուռուցյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Բյուրեղավան քաղաքից Արտուր Հմայակի Մարկարյանը մասնակցել է Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունների սահմանների պաշտպանության համար մղվող մարտական գործողություններին։ Զոհվել է 1994 թվականին Հորադիզում, մարտական առաջադրանք կատարելիս։ Արթուր Մարկարյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Երևան քաղաքից Գարեգին Բաբկենի Խաչատրյանը մասնակցել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի Կարմիրավան գյուղի մարտական գործողություններին։ Զոհվել է 1994 թվականին Մարտակերտի շրջանում, ռազմական գործողություններ իրականացնելիս։ Գարեգին Խաչատրյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Երևան քաղաքից Միսակ Վոլոդիայի Ավետիսյանը մասնակցել է Գորիսի Կապանի սահմանների պաշտպանության համար մղվող մարտերին։ Իր մասնակցությունն է ունեցել նաև Լաչինի ազատագրմանը։ Զոհվել է 1994 թվականին Հորադիզում, մարտական գործողությունների ժամանակ։ Միսակ Ավետիսյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Երևան քաղաքի բնակիչ Արկադի Խորենի Սերյանյանը մասնակցել է Գյուլիստան գյուղի ինքնապաշտպանական մարտերին։ Զոհվել է 1992 թվականին ավիավթարից, մարտընկերներին զենք զինամթերք տեղ հասցնելու ժամանակ։ Արկադի Սերյանյանը հետ մահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության արիություն և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արիության համար մեդալներով։ Երևան քաղաքից Վաչիկ Վանոյի Զաքարյանը մասնակցել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների պաշտպանության ազատագրման համար մղվող մարտական գործողություններին։ Զոհվել է 1994 թվականին Մարտակերտի շրջանում, մարտական հանձնարարություն կատարելիս։ Վաչիկ Զաքարյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Երևան քաղաքից Կարեն Արծրունի Գևորքյանը մասնակցել է Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունների սահմանների պաշտպանության ազատագրման համար մղվող մարտերին։ Զոհվել է 1992 թվականին Խոջալուի ազատագրման համար մղվող մարտական գործողությունների։ Կարեն Գևորքյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Երևան քաղաքից Դերենիկ Միասնիկի Գասպարյանը մասնակցել է Արցախի սահմանների պաշտպանության համար մղվող ազգային ազատագրական մարտերին։ Զոհվել է 1993 թվականին հերթական մարտական առաջադրանքը կատարելիս։ Դերենիկ Գասպարյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Գյումրի քաղաքից Աշոտ Վոլոդիայի Շահբազյանը մասնակցել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների պաշտպանության ազատագրման համար մղվող մարտական գործողություններին։ Զոհվել է 1992 թվականին Շուշիի ազատագրման համար մղվող մարտերի ժամանակ։ Աշոտ Շահբազյանը հետ մահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության արիություն մեդալով։ Կոտայքի մարզի Բյուրեղավան քաղաքի բնակիչ Գևորգ Ազատի Զաքարյանը մասնակցել է Արցախի սահմանների պաշտպանության ազատագրման համար մղվող մարտական գործողություններին։ Զոհվել է 1994 թվականին Օմարի Լեռնանցքում, մարտական առաջադրանք կատարելիս։ Գևորգ Զաքարյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Նրանք մարտնչել են հանուն հայրենիքի, Հավերժ Փառք նահատակներին։ Մեր հաղթանակը հաղորդաշարին կարող եք հետևել ամեն կիրակի ժամը 16:30-ին, ինչպես նաև ամեն երկուշաբթի ժամը 15:45-ին և 1:20-ին։ Հաղորդաշարի թողարկումները տեղադրվում են նաև yekm.am կայքում տեսանյութեր բաժնում։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։